Շարունակենք։ Մեր շրջանում հայտարարված են գյուղատնտեսության վերաբերյալ նոր ծրագրեր։ Բնակիչները կստանան հատուկ նպաստ իրենց ունեցած հողատարածքին համապատասխանաբար։ Յուրաքանչյուր հեկտար հողին կտրվի 200 լարի գումար։ Նշենք, նպաստը հասնում է վարելահողին, սենակոսին։ Եթե արդեն 5 ծրագրից հետո համապատասխան անձը ունի նպաստային քարտ, ապա Լիբերտի բանկը կփոխանցի գումարը։ Փոխանցումները կլինեն ոչ թե միանգամից, այլ մաս-մաս պարբերաբար։ Բոլորը միանգամից չեն ստանա։ Բազայում գրանցված է ոչ թե ֆերմերների անունները, այլ գրանցված է ռեստրի ցուցակը, այն է որքան է անձին հասանելի քողը։ Գործընթացը նպաստների արդեն սկսված է։ Այս ամենի հետ զուգահեռ կա նաև երկրորդ ծրագիրը, վերջինս էլ վերաբերում է վարելայնութին։ Մինչև 100 հեկտար եւ ավել հող ունեցողները սենակոսի հետ միասին կստանան 15 տուն դիզելային վարելայնութ։ Այս թեմայի մասին ավելի մանրամասն դիտեք վաղը մեր անդրադարձ լրատվականի շրջանակներում։ Ուրեմն տեղյակ եք որ նոր ծրագրեր կա pedagogական հայտարարված գյուղատնտեսության վերաբերյալ վերաբերվի գե ուրեմն վաուչերներ կստանան բնակչությունը վաուչեր այսինքն իրենց ունեցած հողին համապատասխան մարդիկ կստանան նպաստ 200 լարի ամեն հեկտարին եթե ունի մինչև 10 հեկտար հողակետոր ուրեմն հասնի գե ինչ 2000 լարի հողին կատեգորիան պարտադիր է, այսինքն դա կվերաբերվի, եթե վարելա հող է ու սենակոս, եթե պաստբիշա է, այդ դեպքում արդեն այդ վաուչերը չի հասնի։ Եթե ռեստրին վիպիսկայի մեջ ուղագի նշած է սասոփլուսա մեորնո միծա, ուրեմն այդ դեպքում էլ կարեկտիրովկի կարիք չի գա, այդիկ սակար միդամո է, պաշտնյա է թե ինչ է, այսինքն ավտոմատ իրեն այդ հասանելի գումարը գնստի։ Եթե այն հին ծրագրերին մնացած վաուչերներուն կարտաշկաները կա, ուրեմն այդտեղ ավտոմատ արդեն Liberty Bank-ն ասեցնեք։ Ճիշտ է, պարբերաբար է դիկելի, սաղին մեկին իրար հետ չելի, սկզբեն որոշ մասին բնակչության հետ, բայց բոլոր մեկին նստի գա։ Իսկ եթե այդ կարտաշկան կամ սրոքն է անցել կամ ինչ որ կորուցել այդ ֆերմերը, ուրեմն այդ դեպքում նոր կարտաշկավ ինքը Liberty Bank-ին անե ու կենը հələ Liberty Bank-ը իրենք տեղյակ չեն, բայց արդեն որոշ մասին արդեն նստեցել է։ Այդ process արդեն սկսված է ու շատ մոտակա ժամանակներում ամեն ուրեմն ֆերմերին ամեն գեղացուն իրեն հասանելի գումարը գնստի։ Իսկ վերաբերվի վարելանյութին, դիզելային վարելանյութին, դա արդեն երկրորդ ծրագիրն է, մինչև 100 հեկտար ու ավելին հող ունեցողներուն դեպքում, այստեղ արդեն նաև մեդնիգի մեջը սաթիբին, սենակոսը, հասնիգը մինչև 15 տոն սալյարկա, դիզելային վարելանյութ, բայց մեր ներկությունում կա, այդիկ ոչ թե նվիրատևություն է, այլ նպաստ է, պետական նպաստ։ Այսինքն պետությունը սոկարեն ձեռք է բերել սալյարկան լարի 32 թեթրով։ Գերացում այդ սալյարկան կհատկացվի 16 թեթրով, եթե ռոզնիչնի գենով է առած, ու 20 թեթրով զերջ, եթե դի գառածը օկտավոյ գենով։ Պարզ է։ Այստեղ պետք է մարդիկ ճիշտ հասկանան, որ թյուրիմացության հարց չլի, որ ճիշտ հասկանան։ Այսինքն, եթե գինն է, սամանված գինը լարի 32 թեթրի է, եթե ռոզնիչնի գենով առավ մարդը, իրեն վերա գնեստի համապատասխան լարի 16 թեթրի, այսինքն 100 լիտրի եթե ինքը տալոն ունի, ինքը դի վաճարի 116 լարի, որբեսի ինքը ստանա իրեն 100 լիտր հասանելիք բարելանյութը։